Սիրելի երևանցիներ, ողջունում եմ բոլորիդ։ Սիրելի երևանցիներ, ինքս նաև հանդիսանում եմ գիտությունների թեկնածու, և իմ գիտական աշխատանքը նվիրված է եղել տեղական ինքնակառավարման բարելավման ուղիներին Հայաստանի Հանրապետությունում։ Եվ քանի որ հիմա մոդայիկ է նաև այս պատրվակի տակ ծառայել, ի սկզբանե ուզում եմ տեղեկացնել, որ ես նաև ծառայել եմ հայկական բանակում։ Ինչու համար եմ ես սա ներկայացնում։ Հայաստանի Հանրապետությունում մայրաքաղաքը ունի իր եզակի դիրքը և նշանակությունը։ Մենք բոլորս գիտենք, որ Թամանյանի կողմից ուրվագծված, տրամաբանված և խելացի քաղաքի հերասունները որպես այդպիսին դրվել են։ Վերջին տարիների ժամանակահատվածում ամենատարբեր ձևերով խեղաթուրվել են ճարտարապետությունը, նմանվելով թաթար-մոնղոլականից մինչև եվրոպական, կանաչապատ տարածքները վերացնելով, ամբողջությամբ քաղաքային տրանսպորտի հետ կապված հիմնախնդիրները, բնակարանաշինության հետ կապված խնդիրները, վերջին տարիներում մայրաքաղաք Երևանում որևիցե մեծ, մատչելի ծրագիր չի իրականացվել։ Սիրելի երևանցիներ, մի քանի խնդիրների այնուամենայնիվ ուզում եմ անդրադառնալ, որոնք կենցաղում մեզանից յուրաքանչյուրը սպառողն է։ Ընդամենը Էրեբունի վարչական շրջանում 21-րդ դարն է, մինչ այսօր ջուրը տարածքներ կա, որ ժամով են տալի, ասում ենք պատասխանատուներին, ամոթ է, 21-րդ դարն է, ոնց կարելի այսօր նման խնդիր ունենալ մայրաքաղաքում։ Տրանսպորտի հետ կապված խնդիրները, որքան տարիներով կարելի է 13 հոգու համար նախատեսած գազելով երթևեկել 25 հոգով նվաստացած վիճակում։ Մանկապարտեզների խնդիրը, ես այն խնդիրներին եմ ուզում անդրադառնալ, նաև որոնց իմ գործընկերները դեռևս առիթ չեն ունեցել անդրադառնալու։ Երեխան ծնվում է, արդեն իսկ պետք է հաշվառեն, որպեսզի հետագայում նա հնարավորություն ունենա 3 տարի լրանալով հաճախի մանկապարտեզ։ Քաղաքային իշխանությունների կազմակերպած այս նախաձեռնությունը ինչպես է արտացոլվում մեր իրականության մեջ։ Երեխան դարդում է դպրոցը հասած, բայց նրա հերթը դեռ չի հասնում։ Խնդիրներ են։ Տարիներ շարունակ քաղաքային իշխանության ներկայացուցիչները մեր 2800 տարեկան մայրաքաղաքի հին Երևանի մանրակերտը պետք է ձևավորեին, ստեղծեին։ Մնում է մի հարցնանք իրար, ո՞ր է այդ մայրաքաղաքի հին մանրակերտը, որտեղ կարող ենք տեսնել։ Մենք ունենք իրատեսական ծրագրեր, մեր ծրագրերը մեր թիմի կողմից մշակվելուց զատ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հրավիրել էր աշխարհի տարբեր աշխարհամասերից 50-ից ավել պատվիրակներ, որոնց գերակշիռ մասը քաղաքապետեր էին, տեղական ինքնակառավարման մասնագետներ, նախարարներ, փորձագետներ, համատրելով մեր ծրագրերի հետ, մեր մոտեցումների հետ։ Ձեզ ուզում ենք ասել, որ մեր ծրագրերը միջազգային փորձի հետ համատրելով ամենաիրատեսականն են, և ամենամեծ նախադրյալը և երաշխիքը մեր ծրագրերի իրականացման դա մեր քաղաքական թիմն է Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Մենք վստահ ենք, որ Նաիրա Զորաբյանը իր կամային հատկանիշներով կարող է լինել լավ Երևանի քաղաքապետ։ Նա տարիներ շարունակ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վայաժողովի բարձր ամբիոնից բարձրաձայնել է Հայաստանի Հանրապետության և Արցախի համար կարևորագույն հիմնախնդիրներ։ Եվ մենք յուրաքանչյուր դրա նախաձեռնությունների ժամանակահատվածում ունեցել ենք մեծ հաջողություններ և ձեռքբերումներ։ Սիրելի երևանցիներ, առաջիկայում ընտրություններ են, որտեղ մենք հայցում ենք մեր մայրաքաղաքի բնակիչները իր խորհրդությամբ իրենց ընտրությունը կատարեն։ Մենք վստահ ենք, որ վստահելով մեր քաղաքական թիմին, մենք ունենալու ենք բարեկարգ Երևան, ունենալու ենք հարմարավետ Երևան և կանաչ Երևան։ Շնորհակալություն։